Անհատական պայքարի մեջ եւ ինչու՞ չէ ես մտածում եմ ժողովուրդը կխնդրի Ռաֆի Հովանեսյանին գուցե մեր ասենք այս ոչևորության Ռաֆի կարևորը որ մարդիկ հասկանան որ մենք բոլորս պայքարում ենք Հայաստան աշխարհի համար հայ մարդու համար հայ տեսակի համար որ յուրաքանչյուրը իմանա անհատական անհատական աթորակրիվ ինչ որ պաշտոնի հավակնություն ոչ մեկը չունի։ Իշքան էլ մեզ խանգարեն, իսկ խանգարում են շատ ու շատ։ Մենք մեկը պետք է ձգտենք այն արժեքները, որոնք եւ Ռաֆինը կարոզում, եւ ես եմ կարոզում, հայկական, համաժողովրդական, ազգային, այդ արժեքները պետք է մեզ միավորեն։ Պետք է այնպես անեն, որ մենք միասին փորձենք առաջ գնալ։ Ողջունում եմ Բարոն Ղարաբեդյանին ժողովրդական կուսակցության։ Շատ լավ է։ Եվ մեր համակարգացիների մուտքը մեզ բոլորիս պատկանող ազատության հրապարակ, որը ոչ մեկի սեփականությունը չէ, բացի ժողովրդից։ Սա մեր դեղն է, մեր ազատությունն է, մեր անկախությունը եւ ինքնիշխանությունը եւ վաղվա օրը այստեղ եւ Հայաստանի յուրաքանչյուր հրապարակում, փողոցում, դպրոցում այս ամեն ինչը պատկանում է մեզ։ Այստեղ իրացվում է հայու եւ հայաստանցու իրավունքը եւ ողջունելի է որ այսօր Բարոն Ղարաբեդյանի գլխավորությամբ հանրահավաքը մտել է ազատության հրապարակ որտեղ մոտեցել են ինձ դա ինձ մեծ ուժ է տալիս մեծ ուժ եւ ես երախտագիտ եմ այս այցելության համար համարում եմ որ յուրաքանչյուր աստոդված օր այս շրջանին պատմականություն է գրում մեջը այս պատմականությունը պետք է հովանդակություն, մի սուարյուն ստանա եւ առաջիկա օրերի եւ շաբաթների ընթացքում խորանա ընթարցակվի, որբեսի այլևս մեր ժողովուրդը իր ստվար զանգվածներով միանա համադեղվի եւ ժողովուրդը ինքը դառնա մեր իրավունքների դիրության համար պայքարի երաշխավորը։ Մենք մեր դերակատարումը ունենք Բարոն Ղարաբեդյանը, ես, մյուս ուժերը, մյուս ներգաղցիչները, սա այստեղ մրցակցության հարց չկա, ամեն մեկը իր ծառայությունը պիտի մատուցի եւ ժողովուրդը սրանից հետո համադեղվելով, ընդարձակվելով, միավորվելով ինքը մեզ պիտի ասի, թե մենք ինչպես ծառայենք եւ բերենք ազատ, արդար, իրավական
եւ արժանապատիվ Հայաստան։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզանից, պարոն Ղարաբեդյան, եւ ողջունում եմ իմ բոլոր համակարգացիներին։ Այո, այո, դուք ցեք։ Մենք պետք է կարողանանք միշտ հարգել եւ սիրել։ Եվ ինչու՞ չէ, եթե ունենք սխալներ, խոստովանել։ Բայց մարդիկ կան, որոնք իրենց սխալներին ներողություն են խնդրում։ Իրանք ներող չեն, բայց իրենց ուզում են, որ ներեն։ Մենք այսօր ժողովրդի համար ենք։ Մենք այսօր համամարտկային հայկական ավանդական արժեքներ ենք ցուցաբերում։ Մենք լծված ենք սիրով, մենք լծված ենք մարդկային արժեքներով, մենք ուզում ենք մեր հայը մեր կողքը լինի, մենք ուզում ենք իրար հետ միասին ճանապարհ գնալ, իրար հետ միասին այս տիրող համակարգի դեմ պայքարել։ Իշնորիվ քեզ, Ռաֆի Օվենեսյան, մենք տեսանք ով է։ Մենք խնդրում ենք բոլորս, որ դու դուրս գաս այդ վիճակից և հզոր միասին առաջ գնանք։